ցուցակները կնայենք, ովքեր են, որովհետև ես ինֆորմացիա չեմ տիրապետում, թե ով է բանտում, ով ազատության մեջ, հիմա կճշտենք։ Ձեր հետ նաև Արադ Միրզոյանը ազատ արձակվեց բանտում։ Միքայելյանիներ են ազատ արձակել։ Այո, այո։ Բոլորը մեր շարժման բոլոր մասնակիցները հիմա ես կզբաղվեն առաջին, ես ինֆորմացիա չունեմ։ Ես 100% մեկուսացած եմ եղել վերջին 24 ժամը, կճշտեմ ինֆորմացիան եւ բոլորը ազատ կան։ Ձեր կարծիքով ի՞նչ դեր պատճառ էս հասարակության արձագանքներ, էս ճնշումներ, որ ազատ արձակ։ Դե ակնհայտ է, իհարկե։ Եվ այսօրվա հարավակը նախատեսված է լինելու է։ Այո, անպայման։ Գոյակա։ Դավեք Խմարով չակալը։ Ոսեք, մի րոպե սուսեք։ Ինչի՞ բաց թողեցին, ես ձեզ վախեցան, ինչ որ բանից մտահոգվեցին, լավ է։ Որովհետև Հայաստանում իշխանապողություն է տեղի ունեցել։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ այլևս այդպես է։ Պարոն Փաշի, ես առաջ ինչ որ բան են ասել, ոչ պիտի ձեզ պահեք։ Այսօր հանրահավաքին բոլոր հարցերի պատասխանները կստանեն։ Պարոն Փաշյան, քանի որ ասիք մեկուսացված եք եղել, այս ընթացքում կրկին երկրորդ անգամ երկխոսելու առաջարկներ են եղել, այս առաջարկը արդեն ընդունել է ձեզ։ Ես մի ժամ, երկու ժամ մեկնաբանություն չեմ անի։ Այսա մի հատ հասկանանք։ Երբ ենք հանրահավաքը սկսում, հանրահավաքում բոլոր հարցերի պատասխաններ կտան։ Բացեք, բացեք։ Հաշմիկ, բե հաստանա։